Պալմանոպյան վարչապետի իրան կատարած այցի ժամանակ հենց այդտեղ վարչապետը հայտարարեց, որ իրանը պատրաստ է հաստատ մատակարարող գործընթացները մեծացնել։ Մի քանի անգամ իրանից նման պատրաստականություն հնչել է, բայց հետո գործնական արդյունքներ չեն ունեցել։ Որն է երաշխիքը, որ հիմա իրանական կողմը խոսքից գործի կանցնի։ Նախ որ ասում եք մի քանի անգամ նման բաներ հնչեցվել են, բայց արդյունքները չենք տեսել, թվերով ունենք, հա, եթե մենք նայում ենք 2017 թվականը Հայաստան մտած, հա, գազի կամ ներգրված գազի ծավալը, պարսկական կողմի մասնաճյուղը կազմում էր 16%, և մեծացման ֆոնի մոտ 4%-ով 2018-ին ծավալների մեծացման, անտակարման ծավալների ֆոնին նաև ավելացել է պարսկականի գազի մուտքը դեպի Հայաստան մոտավորապես 21%, այսինքն պոզիտիվ դրական միտում կա։ Այս առումով պետք է նշենք, որ մի քանի ռազմավարական պայմանագրեր կա, մեկը դա Պարսկաստանի հետ մենք հարաբերվում ենք էլեկտրաէներգիա մատակարարել և դրա դիմաց գազ ստանալով, և ունենք նաև 2013 թվականի երկարաժամկետ պայմանագիրը ռուսական կողմի մինչև 2043, որ որոշակի երաշխավորված, այսպես ասած, նաև սպառման ծավալներ են ամրագրել և պարտավորություններ Գազպրոմ խմբի նկատմամբ։ Այս առումով հնարավոր է, որ որոշակյորեն ապագայում մասնաճյուղը մեծանա պարսկական կողմի, բայց նաև չպետք է մոռանալ, որ նույն իրանական կողմը ատոմակայան է կառուցում, օրինակ Բուշերում, որը ենթադրվում է, որ ավելի պետք է այլ հավասար պայմաններում նվազեցնի Հայաստանից մատակարարվող էլեկտրաէներգիայի կարիքը։ Հիմա սա էլ բացասական ազդող գործոն է, որը կարող է լինել, և իհարկե դրական կողմից այն է, որ Հայաստանը թերևս այն պայմանագրային լավ կողմերից է, որ մենք Պարսկաստանի հետ ըստ էության բարտեր ենք իրականացնում, և համայական, օրինակ, սանկցիաներ և այլ հնարավորություններ այս գործարքին չեն կարող որոշակի վտանգներ բերել կամ ռիսկեր առաջացնել։ Պարոն Մանուկյան, ռուսական կողմի հետ մինչև 2043 թվականն է մեր պայմանագիրը, հրաշալի որ պատկերված ծավալներ կան սպառման, այդ դեպքում հակասություն չի արվում։ Չէ, հակասություն չկա, որովհետև ու ասեմ, որ ներկա պահին տարեկան մոտ 4%-ով է հնչում, նու կարծես թե անց մեծ էներգա տար, հա, արտադրություններ ոնց որ թե ներկայումս չկան, բայց այնուհանդերձ մենք պետք է նշենք, որ այդ շրջանակներում մենք դեռևս այն երաշխավորված սպառման ծավալներից ավելի շատ ենք սպառում ռուսաստան կողմից, այսինքն սա պոտենցիալ հնարավորություն է, որ պարսկական գազի մասնաճյուղը կարող է նաև ավելի մեծանալ, բայց երբ որ մենք այս մի պոտենցիալ հնարավորության մասին խոսում ենք, մենք պետք է նաև խոսենք սպառողի համար այդ այլընտրանքների հավասարաչափ ընդունելու ունելու, որովհետև երբ որ մենք քննարկում ենք այս հանգամանքը, հասկանում ենք, որ սպառողի համար չափազանց կարևոր է ոչ թե խորանարդ մետր գազի ներմուծում, այլ դրա ջերմատվություն։ Եվ այս առումով, երբ որ մենք դիտարկում ենք պարսկական գազը և ռուսական գազը, պետք է նշել, որ ռուսական գազի որակը այնուհանդերձ մի փոքր ավելի բարձր է, քան պարսկական գազը։ Այսինքն, եթե մենք դիտարկենք, հա, իհարկե քաղաքականության առումով մենք միշտ պետք է ձգտենք դիվերսիֆիկացնել, բայց երբ որ մի պահի դիվերսիֆիկացնելուց զատ նայում ենք գնային կոմպոնենտը, և հասկանում ենք, որ օրինակ սահմանին մի բաց սրանք կարող է լինել հավասարաչափ ընդունելի, գայսը այստեղ հավելյալ գործոն, իսկ ինչ որակական պարամետրեր ունեն, և այս առումով այլ հավասար պայմանում ռուսական գազը մի փոքր ավելի որակով բարձր է, քան պարսկական գազը։ Այսինքն շահավետ է այնուհետև, երբ որ երկուսը իր հետ նույն, օրինակ, սահմանին մի պահ ենթադրենք, երկուսն էլ $165 է, ռուսական գազի որակը կամ ջերմատվությունը ավելի բարձր է, քան պարսկական գազը։ Տարի շարունակ իրանական գազի գինը շահարկվել է, հա, տարբեր թվեր են հնչեցվել, որ ավելի էժան են մատչելի, ի վերջո ավելի մատչելի իրանականը, միջի՞։ Դե այս պահի դրությամբ ես պետք է նշեմ, որ ոնց որ թե ես ձեր հարցին պատասխանեցի, ասեցի, որ նույնիսկ եթե սահմանին հավասար լինի, ռազմավարական տեսանկյունից ավելի ճիշտ կլինի սպառողի համար ռուսական գազը, բայց սա ուղղությունն է, որ մենք միշտ բանակցություններով հնարավորինս
նաև նվազեցնում ենք այն կախվածությունը, որ կարող է առաջանալ, երբ որ դու այլ ընտրանք ունես, երբ որ դու միշտ այլ ընտրանք ունես, քո բանակցային ուժը շատ ավելի մեծ է, քան երբ որ դու հասկանում ես, որ գնում բանակցելու առանց այլ ընտրանք։ Հայաստանի տարածքով Իրանի տարածքության, Իրանական գազի տարածքության հարցը ուտոպիա է, թե ոչ, քննադատությունները նշում են, որ դա Վեստերսի, գիտեք ինչ խավերի տեսության տեսանկյունից, եթե մենք այլը դիմացինի քայլը այստեղ է նա, որ Հայաստանը մեծ հաշվով պետք է համագործակցի վրացական կողմի հետ եւ մեծ հաշվով վրացիների հետ բանակցությունների արդյունավետությունից է կախված այդ տարանցիկությունը, որ տեղի ունենա։ Այս պահին տեսնում եք, որ պարսկական կողմի հետ կարծես թե մշտապես մենք ունեցել ենք ռազմավարական լավ հարաբերությունները եւ ժամանակնա կարծում եմ, որ այս սրա մասով, այս նախագծերի կենս գործման մասով բավականաչափ ջանքեր անեն։ Նույն խնդիրը նաեւ կա էներգո ռեսուրսների մասով, երբ որ մենք խոսում ենք միասնական էներգետիկ շուկա եւ այլն, ըստեղ էլ ենթադրվում է, որ վրացական կողմի հետ բանակցելուց զատ պետք է նաեւ ավելի կոնկրետ քայլեր կամ ուղղություններ նշмарվեն։ Կներեք, էլի։ Այս թեմայից կներեք։